Թբիլիսիում վերջնական փլուզման վտանգի առաջ է շամխորեցոտ Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Կիսավեր եկեղեցու արևելյան հատվածում միակ կանգուն պատին մոտ մասնավոր շինարարություն է սկսվել 2016 թվականի դեկտեմբերին։ Վիրահայոց թեմը նամակով դիմել է Վրաստանի հուշարձանների պահպանության ազգային վարչությանը և Թբիլիսի քաղաքապետարանին, ուշադրություն հրավիրելով այս փաստի վրա։ Նամակում նշվել է կառուցվելիք շենքի պատճառով հետիոտնի և մեքենաների համար ստեղծված վտանգի մասին։ Բացի այդ, տասնամյակներ շարունակ կիսավեր ու անխնամ թողած տաճարը հնարավոր է չդիմանա ծանր տեխնիկայի կիրառմամբ հարակից խոշոր շինարարությանը։ Մենք մտահոգություն ենք հայտնել, որ հնարավոր է սասանվեն հիմքերը և առանց այն էլ վթարային վիճակում է տաճարը և հնարավոր է նույնիսկ փլուզում, որը կարող է վտանգել նույնիսկ մարդկանց կյանքը։ Վրաց լրատվական դաշտը, հասարակությունը ձայն բարձրացրեց, հաշվի առնելով այդ տաճարի կարևորությունը և թեև փլուզված, բայց այդուհանդերձ պատմական հուշարձան է։ Շամխորեցոտ Սուրբ Աստվածածինը կամ ժողովրդական լեզվով Կարմիր Ավետարան եկեղեցին Հայ Առաքելական եկեղեցու և Վրաստանի պատմամշակութային ժառանգություն է հանդիսանում։ Հենց Վրաց աղբյուրներից Իգնատ Յոսելյանու 1837 թվականի վավերագրության համաձայն եկեղեցին կառուցվել է 18-րդ դարում 1775 թվականին, ժողովրդի ծախսով հիմնանորոգվել է 1809-ին։ Կարմիր կազմով հայտնի ավետարան է ունեցել, այդ պատճառով էլ կոչվել է նաև Կարմիր ավետարան։ Հետագա տարիներին նույնպես եկեղեցին վերանորոգվել է և 1809 թվականին այն վերակառուցվել է գմբեթավոր եկեղեցու և չափերով ավելի մեծ եկեղեցու։ Վերանորոգումների մասին տեղեկություններ են պահպանվել եկեղեցու պատուհանների և դռների քիվերի արձանագրություններում, ինչպես նաև համապատասխան արխիվային նյութերում։ 1883 թվականին արդեն եկեղեցունից գործում էր ծխական դպրոց, եկեղեցին ունեցել է բավականին մեծ անշարժ գույք, հարևանությամբ գտնվող կալվածքները և խանութներ, նաև տուն առանձին, որը Թահիրյանցներ կտակել եկեղեցուն։ Շամխորեցոտ Սուրբ Աստվածածին եկեղեցին գտնվում է Հավլաբարում։ Խորհրդային տարիներին եկեղեցին տարբեր նպատակներով է գործածվել։ 1980-ականներին ծառայել է իբրև Վրաց նկարիչների արվեստանոց։ 1989 թվականին Թբիլիսիի Շամխորեցոտ եկեղեցին խոնարհվել է ըստ պաշտոնական վարկածի նախորդ օրվա երկրաշարժի հետևանքով։ 1999-ի դրությամբ եկեղեցուց կանգուն են միայն արևելյան ճակատը և որոշ հատվածներ հարավային և հյուսիսային ճակատներից։ 2004 թվականին Վիրահայոց թեմի առաջնորդ Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանը դիմել է վրացական կառավարությանը եկեղեցու ավերակները գոնե մասամբ ամրակայելու նպատակով։ Թեմը դիմել է նաև գիծ առաջնորդարան կառուցելու թույլտվության համար, սակայն նույն տարում այդ նույն վայրում հիմնվել և արագորեն կառուցվել է վրացական կրթական հաստատություն։ Վրաստանում բոլոր հուշարձանները պատկանում են Մշակույթի նախարարությանը առընթեր, հուշարձանների պահպանության և վերականգնման գործակալությանը։ Բացի Վրաց ուղափառ եկեղեցուց, մյուս կրոնական համայնքներին իրենց տաճարները տրվում են 50 տարով անհատույց վարձակալության պայմաններով։ Հիմա սրա ամբողջական պատասխանատվությունը կրում է բնականաբար գործակալությունը, քանի որ պատմական հուշարձան է և իրենք են դրա պատասխանատուն։ Մենք 3-7 օրը մեկ անգամ եւս նամակ գրեցինք իրենց ուշադրությունը հրավիրելով այդ հանգամանքին։ Իհարկե, ես պիտի ասեմ, որ եկեղեցու աջ ու ձախ կողմերին էլ ընդարձակված են շինարարությունները, մի կողմում սեփական տներ, մյուս կողմում հյուրանոցներ։ Այդ օրվանից ոչ մի արձականք չենք ստացել, այս շաբաթ կրկնել ենք դիմումը և նույն նամակը ուղղել ենք նաև կրոնի հարցերով գործակալությանն ու քաղաքապետարանին։ Մատնանշել ենք իրավական խախտումները, մանավանդ որ եկեղեցին հուշարձանի կարգավիճակ ունի։ Ներկայացված նախագծում նշված չեն մոտակա շենքերը, արժեքավոր շինությունները, այստեղ ակնհայտ խախտումներ կան։ 4 տարի առաջ Վրաստանում ստեղծվել է կրոնի հարցերով պետական գործակալություն և սկսվել է խորհրդային տարիներին բռնագրաված աղոթարանների վերադարձի գործընթացը։ Իսլամական համայնքներին վերադարձվել է 150 մսկիթ, հրեական համայնքին 20 սինագոգ, ուղափառ եկեղեցուն, մեծականակ վանքեր, տաճարներ, հողամասեր և այլ սեփականություններ, իսկ հայ առաքելական, հռոմեական կաթոլիկ, ավետարանական, լյութերական եկեղեցիներին առայժմ ոչինչ չի տրվել։ Իդեպ վրացական շրջանակներում Շամխորեցոտ եկեղեցու հայկականության վերաբերյալ որևէ տարաձայնություն չկա։
Վրաց հասարակությունը տարիներով լսել է, որ բոլոր տաճարները դրանք միայն վրացական են, կամ կառուցված են վրացական եկեղեցիների հիմքերի վրա, և երկրի համար դժվար էր այդ հասարակության միտքը փոխել։ Հիմա կամաց-կամաց արդեն սկսվում է խոսել և քայլ կատարել, և մարտ ամսից սպասվում է գործընթաց, որով գործող տաճարները առաջին հերթին, և հետո կամաց-կամաց մյուսները կվերադարձվեն դյուրայուս թեմին։ Վրաստանում գործող կրոնական համայնքները իրավական շատ հարցերի կարգավորումը կապում են Վրաստանում կրոնի մասին օրենքի ընդունման հետ։ Հերմինե Հակոբյան, Գևորգ Պողոսով, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։ Մեկ շաբաթում քրիստոնեական և հրեական համայնքները գրեթե 1 միլիոն դոլար նվիրատվություն են հավաքել Միացյալ Նահանգների Տեխաս նահանգում հրդեհված իսլամական կենտրոնի վերականգնման համար։ Շուրջ 25,000 նվիրատու է գրանցվել դրամահավաքի կայքում, որտեղ նրանք թողել են նաև բազմաթիվ մեկնաբանություններ։ Տարբեր քրիստոնեական եկեղեցիներ նաև պատրաստակամություն են հայտնել ժամանակավոր շինություններ տրամադրել մուսուլմաններին աղոթքի և ծիսական արարողությունների համար, իսկ տեղական հրեական համայնքը մսկիթի ծառայողներին է փոխանցել սինագոգի բանալին։ Ռուսողափար եկեղեցուն վերադարձվել են Սանկտ Պետերբուրգի Իսահակիևյան, Սմոլնիի և Սամսոնյան տաճարները։ Սմոլնիի տաճարը մինչև 2015 թվականը օգտագործվել է իբրև երաժշտական հարթակ դասական համերգների համար։ Սամսոնյան տաճարը 1709 թվականին հիմնել է Պետրոս Մեծը ի երախտագիտություն Պոլտավայի հաղթանակի։ Իսահակիևյան տաճարը Սանկտ Պետերբուրգի խոշորագույն տաճարներից է, խորհրդային տարիներին գործել է իբրև թանգարան հուշարձան։ Ծիսական արարողությունները վերսկսվել են 1990-ականներին, երեքն էլ ունեցել են թանգարան հուշարձանի պետական կարգավիճակ։ Միացյալ Նահանգներում կաթոլիկ եպիսկոպոսների կոնֆերանսը դատապարտել է նախագահ Թրամփի ներգաղթյալներին և փախստականներին վերաբերող հրամանագրերը։ Սահմանների փակումը կամ պատի կառուցումը սահմանի երկայնքով ռացիոնալ բան չեն, ասել է կարդինալ Թոբինը։ Նույնիսկ ազգային անվտանգության ապահովումը չպետք է լինի կարիքավորների հաշվին, հայտարարել է կարդինալ Վոերլը։ Կաթոլիկ հոգևորականները հատկապես քննադատում են մուսուլման փախստականների հանդեպ արված կարգադրությունները, քանի որ քրիստոնյաների և մուսուլմանների միջև կապը գոյություն ունի արդարության և բարեգործության ուժի շնորհիվ։ Նիգերիայի քրիստոնեական ասոցիացիայի երիտասարդաց թևը հայտարարել է, որ ահաբեկչական Բոկո Հարամ խմբավորման իսլամիստ ահաբեկիչներն ընդհանուր առմամբ շուրջ 900 եկեղեցի են կործանել երկրի հյուսիսարևելքում։ Երիտասարդ քրիստոնյաները բարձրաձայնել են նաև քրիստոնյաների ջարդերի հարցը և կոչ արել սկսել եկեղեցիների վերականգնումը, իսկ քրիստոնեությանը իսլամին հավասար կարգավիճակ տալ երկրում։ Այս տարվա մարտից Վատիկանում կդադարեցվի Ֆրանցիսկոս Պապի պատկերով դրամների թողարկումը, նոր դրամների վրա կպատկերվեն միայն Վատիկանի գերբը և Եվրամիության խորհրդանիշ աստղերը։ Կաթոլիկների մեջ աղքատների պապ մականունով հայտնի Ֆրանցիսկոս քահանայապետը դեմ է փողի բացասական իշխանությանը, արդեն թանկացել են Ֆրանցիսկոս Պապի պատկերով 2014 թվականից փոքրատիվ տպականակով թողարկվող դրամները, այժմ դրանք հատուկ արժեք ունեն հավաքորդների համար։ Անգլիկան եկեղեցին 2 տարի տևած քննարկումներից հետո հրաժարվեց ճանաչել միասեռականների ամուսնությունը։ Հաշվետուզեկություն հստակ ասվում է, որ պսակի արարողությունը կատարվում է մեկընդ միշտ տղամարդու և կնոջ միջև։ Հնարավոր է առաջիկայում նոր հրովարտակ պատրաստվի, որով կմատնանշվի և կհստակեցվի սեռական փոքրամասնությունների տեղը եկեղեցու կյանքում։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։ Ճնշված հոգեվիճակ, այսպես է լատիներենից թարգմանվում 21-րդ դարի ամենաանտեսանելի հիվանդություններից մեկը՝ դեպրեսիան, որի առաջացման համար կարող են պատճառ հանդիսանալ ցանկացած կենսաբանական, սոցիալական, հոգեբանական, տնտեսական և բազում այլ գործոններ։ Տերսմբատը լավատեղյակ է այս հիվանդության մասին։ Նա նախկինում հոգեբուժություն է ուսումնասիրել բժշկական համալսարանում։ Եթե կարելի է մեր հասկանալի լեզվով բացատրել, թե ինչ է դեպրեսիան, դա օբյեկտիվորեն չպատճառաբանված վհատությունն է, որի մեջ հույսի նշույլ անգամ չկա։ Մեր մտքում մենք շատ հաճախ պայքարի մեջ ենք,
Բայց եթե մեր միտքը մաքրենք եւ աղոթքով շարժվենք առաջ, վստահաբար Աստված մեզ հետ է, կկարողանանք հաղթահարել ամեն բան։ Բժիշկների եւ հոգեվորականների փորձը ցույց է տալիս, որ դեպրեսիայից ոչ ոք ապահովագրված չէ, իսկ դեպրեսիայի արտահայտման համար փոքր կամ մեծ հանգամանքներ չեն լինում։ Աշխարհաքաղաքական իրավիճակն ու եղանակային պայմանները հավասարապես կարող են բացասական ազդեցություն թողնել մարդու հոգեկան աշխարհի վրա։ Տարբեր են միայն անձի դեպրեսիայից դուրս գալու միջոցները։ Դրամադրության անկման պատճառ կարող է հանդիսանալ քննությունների մասին մտածելը, երբ մտածում եմ, չգիտեմ, դրամադրությունս ընկնում է ու դեպրեսիայի մեջ եմ հայտնվում։ Պարապում եմ, բայց մեծ մասամբ ընկերներս են օգնում, ֆիլմեր եմ դիտում, գալիս եմ պատերակ և դա ամենամեծ օգնությունն է ինձ։ Ես ընդհանրապես էությամբ շատ ուրախ անձնավորություն եմ, շատ դժվար է տրամադրությունս ընկնում, բայց հիմնականում տրամադրությունս ընկնում է, երբ որ երեխեքս հեռու են։ Ես հաճախ եմ գալիս եկեղեցի, այդ է իմ փրկությունը։ Դեպրեսիան հիվանդություն է, որը սպառնում է բոլորին։ Այստեղ երկրի զարգացածության աստիճանը նույնպես դեր չի խաղում։ Որքան էլ զարմանալի է, բայց ինքնասպանության ցուցանիշները բարձր են հատկապես զարգացած և տնտեսական աճի բարձր ցուցանիշներ ունեցող երկրներում։ Հոգևոր հայրը դա հետևյալ կերպ է մեկնաբանում. Սուրբ Նեղոսի նայեցին, ասում է, տրտմությունը բաղկացած է բարկությունից և իրերի կորստյան գիտակցումից, որը հոգեբուժական իմաստով կարող է վերածվել դեպրեսիայի, այսինքն ըստեյության վհատության ախտը կապված է ունեցվածքի հետ, որովհետև եթե այդ ունեցվածքը կորցնում ես կամ վախենում ես, որ կորցնես, իհարկե կվհատվես։ Իրականում հոգեբույժը թե հոգևորականը պետք է զբաղվի դեպրեսիայով տարապող մարդկանց բուժմամբ։ Տեր Սմբատը կարևորում է երկուսն էլ, բայց կարծում է, որ հոգևոր դաստիարակությունը վճռորոշ դեր ունի նախ դեպրեսիոն վիճակի մեջ չհայտնվելու, իսկ հայտնվելու դեպքում էլ դրանից հեշտությամբ ազատվելու հարցում։ Տեր Իսուս Քրիստոսի պատվիրանը շատ ակնառու է այս իմաստով, ասում է, եթե քո աչքը լուսավոր է, ապա քո ամբողջ մարմինն էլ լուսավոր կլինի։ Հոգևոր դաստիարակությունը նպատակ ունի մարդու գիտակցությունը և հոգին լուսավորել Աստված պաշտությամբ և հոգևոր կյանքի լավագույն կանոններով։ Փորձը ցույց է տալիս, որ նյութապաշտության և սիրո պակասի պայմաններում ապրել և հեռու մնալ դեպրեսիայից հեշտ չէ, բայց անհնար էլ չէ։ Սեր և ներողամտություն, ահա այն դեղատոմսը, որով քրիստոնյային կհաջողվի հեռու մնալ դեպրեսիվ ախտից, համոզված են շատերը։ Ժողովուրդը կարծում է, թե հոգևորականին կարելի է դիմել միայն ուղարկավորության, միայն պսակադրության կամ մկրտության առիթով։ Հոգևորականը կարող է օգնել նաև բժշկության համար աղոթելով, կարող է օգնել Աստծո խոսքը իմաստուն կերպով ուսուցանելով, որով եւ իհարկե հոգեկան հիվանդությունը կկանխարգելվի։ Ինչպես որ մենք մեր մարմնի համար ենք հոգ տանում, այնպես էլ հոգ պիտի տանենք մեր մտքի համար, մեր հոգու համար։ Համար առաջին թշնամին քո երեկվա օրն է։ Մոռացիր երեկվա օրը եւ շարժվիր առաջ։ Սոնա Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Գևորգ Հավաքյան, Եկեղեցական կյանք։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին երկրորդի օրհնությամբ Գևորգյան հոգևոր ճեմարանի Էջմիածին երգչախումբը փետրվարի 5-ին հոգևոր եւ աշխարհիկ երգերի կատարումներով հանդես եկավ Մոսկվայի հայկական եկեղեցու հանդիսությունների սրահում։ Մինչ մեկնումը երգչախմբի սաները հանդիպեցին ամենայն հայոց կաթողիկոսի հետ։ Նորին սրբությունը վստահություն հայտնեց, որ այցը կոգևորի ճեմարանականներին դրական ազդեցություն ունենալով ուսումնական գործընթացի վրա։ Վեհապարը ցնցության մեջ էր, ուրախությանը չափ ու սահման չկար։ Հիշեցեք, որ ներկայացնելու եք ոչ միայն ինքներդ ձեզ որպես երգչախումբ, այլ նաև մայր եկեղեցին, Հայաստանի ծառայելական Սուրբ եկեղեցին, Հայաստանի Հանրապետությունը եւ հայոց մշակույթը։ Ուստի ձեր ամբողջ ջանքն ու եռանդը ներդրեք, որպեսզի լավագույնս հանդես գաք։ Այս էր հայրապետի պատգամը։
Երկչախումբը համերգային ծրագրով շնորհավորում էր Մոսկվայի հայ համայնքի անդամներին։ Այս տարի նշվելու է Ռուսաստանի եւ Նոր Նախիջևանի թեմի հիմնադրման 300-ամյակը։ Գևորգյան ճեմարանի Էջմիածին երկչախումբն առաջին անգամ է Հայաստանից դուրս ելույթ ունենում։ Ռուսաստանյան շրջագայությունից հետո նրանք կմեկնեն Բելարուսի Հանրապետություն, Գրոդնո, որտեղ կմասնակցեն շուրջ 45 երկչախմբերի մրցույթ փառատոնին։ Արդեն 2 տարիների ընթացքում երկչախումբը հնարավորություն է ունեցել արձանագրել մի քանի հաջող այսպես ընթացքներ, նախևառաջ առաջիկային պետք է թողարկվի իրենց խտասալիկը, որի վրա պետք է զանազան հոգևոր երգեր եւ աշխարհիկ երգեր զետեղվեն, եւ սրա միջոցով նաեւ երկչախումբը հնարավորություն կունենա ավելի լայն հասարակության հասնելու երկեղեցական երաժշտությամբ եւ ազգային երգեցողությամբ, ժողովրդական երգեցողությամբ։ Էջմիածին երկչախումբը ստեղծվել է 2015 թվականին ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ, ճեմարանի տեսուչ Գարեգին Վարդապետ Համբարձումյանի նախաձեռնությամբ։ Խումբն ունի 17 անդամ, բոլորն էլ ճեմարանի սաներ են։ Կարծում եմ ճեմարանի սաները այսօր մեզ բոլորիս մի չքնախ հնարավորություն տվեցին ուխտագնացություն կատարելու մեր հոգևոր երաժշտության արահետներով, եւ ինչպես մեծ հանճար բախն է ասել, այնինչ սրտից է գալիս, սրտին է վերադառնալու։ Համերգից հետո երգչախմբի անդամները առանձնազրույց ունեցան թեմակալ առաջնորդի հետ։ Եզրաս Սրբազանը նշեց, որ սաների ոգեշունչ կատարումը նոր լիցք ու ջերմ զգացմունքներ հաղորդեց ներկաներին, հաղորդակից դարձնելով ազգային արվեստին։ Փետրվարի 6-ին Էջմիածին երգչախումբը նույն ծրագրով հանդես եկավ նաև Սերգիև Պոսադի Մոսկովյան հոգևոր ակադեմիայում։